մարդկանցին մեղադրում է հանցագործությունների մեջ բավականին ծանր, Ես շատ հետև, հիմա օրինակ, ես շատ հետև հանցանքների մեջ եմ իրեն մեղադրում։ Եթե ես սկսեմ ծանրին մեղադրել, այդ ծանրը շատ ավելի։ 5000 տղա չկա, մահացել է։ Նույն ՔՊ-ն ամեն անգամ, երբ ասում քրեական հետապնդում է սկսում որևէ ընդդիմադիր գործչի նկատմամբ, այ որևէ ելույթի համար, ասում է դե ապացույց չունեն, ինչ որ հայտարարություններ են անում։ Հիմա դու հայտարարում ես, որ Նիկոլ Փաշինյանը հանցագործություններ է արել, ունես ապացույցներ։ Շատ։ Ես ձեզ ավելին ասեմ, այդ ձեր խոսքի հետ կապված, ես օրինակ հիմա մի հատ քրեական գործով էլ եմ անցնում, որը գտնվում է դատարանում արդեն ապացույցների փուլն էլ ավարտը, ճառերի փուլին ենք ասել, եւ ինձ գիտեք ինչ են դատում, որովհետեւ ես երկար կյանք եմ ցանկացել Նիկոլ Փաշինյանին։ Բառիս ուղիղ իմաստով։ Այ այսօրվա իրականությունը դա է։ Ես այդ մարդուն ցանկացել եմ երկար կյանք, բայց ինձ դատում են, որովհետև ասում են դու սպառնացել ես։ Հետևաբար, եթե մենք նստենք այստեղ սպասենք, թե ՔՊ-ն մեզ ինչի մեջ կմեղադրի,